Ողջույն երեխաներ։ Այսօր ես եւ Բեբուկը, Բեբուկ, Բեբուկ, արի այստեղ։ Այսօր ես եւ Բեբուկը միասին պատրաստելու ենք պինգվին։ Դրա համար մեզ հարկավոր է ստվարաթուղթ եւ երկկողմանի կպչուն ժապավեն։ Առաջին քայլով պետք է սև ստվարաթուղթից ստանանք երկու ուղղանկյուն կտորներ։ Մեկը մեծ եւ մյուսը փոքր։ Ահա այսպիսի երկու կտոր է մեզ հարկավոր։ Հիմա կլորացնում ենք թուղթը, ստանում գլանակ եւ սոսնձում։ Ստվարաթղթից կտրում ենք հետեւյալ դետալները։ Իսկ հիմա վերցնում ենք սպիտակ դետալը եւ ամրացնում ենք մեծ գլանակին, որպեսզի ստանանք պինգվինի փորիկը։ Հիմա փոքրիկ գլանակը ամրացնում ենք մեծ գլանակին։ Ահա ստացվում է այսպիսի պատկեր։ Իսկ հիմա սոսնձում ենք պինգվինի թևերը եւ ոտքերը։ Հիմա անցնենք դեմքին։ Դե ինչ, Բեբուկ, մեր պինգվինը պատրաստ է։ Գեղեցիկ է, չէ՞ ստացվել։ Շատ։ Շնորհակալություն։ Իսկ մենք կտեսնվենք, երեխաներ։ Հաջողություն։ Առայժմ։